1933 թվականի հունվար է հարաբերական անդորով Արցախյան ճակատում, սակայն ռմբակոծությանը ենթարկվում Իջևանը։ Ի տարբերություն 1992-ի հունվարը նշանավորվում է ադրբեջանաբնակ երկու քաղաքների՝ Աղդամի և Վիզուլիի հայկական հրետակոծությամբ։ Առաջին մարտը տեղի է ունենում Մարտունիում։ Հունվարի սկզբին ադրբեջանական հարձակմանը հայերը պատասխանում են հակահարձակմամբ և ազատագրում են Գևորգավանը։ 21 հայ զինվոր է զոհվում։ Ադրբեջանցիների կորուստները մի քանի անգամ ավել են։ Մարտադաշտում թողնում են 60 դիակ։ Խփել ավարան ցած ավ խփե։ Ուրեմն կարճո չեր է։ Դեռ չէ քստի կոլյակ դնալը։ Դեռ մեզ։ Լավ է, մա։ Լավ է, մա։ Հլա մեյուսին, մեյուսին Սոգա մեր խնամիներն են, ի՞նչ էլ է։ Այդ քա ծախս է գարը։ Մեր կփուրտը վեկարա։ Չո՞չո, չո՞չո, կփուրտը տա։ Չո՞չո, դա Հունվարի 8-ին հայկական գրոհը շարունակվում է այլ ճակատներում։ Ազատագրվում են Դրմբոնը, Մեհմանան, Չլդրանը, Կոչխոտը, Բաշ-Գյունեփայան։ Ադրբեջանական կողմը հայտարարում է 200 զոհվածի մասին։ Կապցոնումս շումը զրիվանը։ Այն, այն։ Դեք, սարով, կայի գիրում է կայի լաղպել։ Ինչև տասեկույ։ Ինչի կայի լաղպել են դավես։ Ինչի ուզեմ։ Հունվարից ադրբեջանական կողմում զգալիորեն ավելանում է Թուրքիայի ժամանած այսպես կոչված գորշ գայլերի թիվը։ Նրանք հունվարի 10-ին մասնակցում են Լաչինի ուղղությամբ գրոհին, որը ձախողվում է։ Ասկերանի և Մարտունու ուղությամբ ադրբեջանցիները սկսում են ռազմական ուժ կուտակել։ Հունվարի 18-ին ուժեղ հրետակոծությունից հետո միաժամանակ սկսվում է գրոհ ռազմաճակատի տարբեր հատվածներում՝ Հադրութի Էդիլու և Մելիքաշեն, Մարտունու Կարմիր շուկա, Ասկերանի Խանաբադ, Քարագլուխ և Սարդարաշեն գյուղերի ուղությամբ։ Ռիստանի վրա գծվում են կասետային ռումբեր։ Հադրութում, Ասկերանում և Մարտունիում պարտվելով ադրբեջանական նոր հարձակումներ են տեղի ունենում Մարտակերտի, Ղազանչի և Կիչան, ինչպես նաև Իջևանի Բերքաբեր գյուղերի մատույցներում։ Չորրորդ! Ուրեմն լսեք, ինչ եմ ասում արա։ Լսում եք։ 5-րդին ասեք, դեշական պատրաստ սպասի Սեյդլարի կողմ։ Ադրբեջանական գրոհների կասեցումից հետո հակառակորդը փորձում է առավելության հասնել օդուժի միջոցով։ Պատերազմի ընթացքում առաջին անգամ օդ են բարձրանում միանգամից տասնյակ ինքնաթիռներ միաժամանակ ռմբակոծության համար, սակայն ադրբեջանական կորուստները շարունակվում են։ Երկու շաբաթվա ընթացքում Բաքուն կորցնում է 11 ինքնաթիռ։ Կորուստները մեղմելու համար հայտարարվում է հայկական օդուժի կործանման մասին, ինչին հետևում է հայկական կողմի պատասխանը. Պատերազմում հայերը ինքնաթիռ չեն օգտագործում։ Արստավ, Հունվարի 25-ին ադրբեջանցիները կրկնում են հարձակումը Ասկերանի ուղությամբ, սակայն Քարագլուխ և Փարոխ գյուղերի մերձակայքում նորից ջարդվում ու հետ են շպրտվում։ Կասեցվում են նաև Ղազանչի առաջաձոր Կիչան ուղությամբ գրոհը։ Հաջորդ օրը հունվարի 26-ին Խրամորդ Քարագլուխ ուղությամբ նորից է հարձակում լինում, նորից ծանր կորուստներով ադրբեջանցիները նահանջում են։ Ես ինչ հարցրեմ, դու գիրեք ցածրեք։ Ու մի հարցրեք, ինչքան հեռավորության վրա մոտարակ։ Ու պիխոտ ինչքան է, շատ։ Հունվարի վերջին պաշտոնական Ստեփանակերտը հաղորդում է, որ պաշտպանության բանակում կա 15 տարեկանից փոքր մոտ 150 զինվոր, որոնցից մեկը տանկի հրամանատար է։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։